Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքդ ալ Դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Օրմը մեծահարուստ մարդմը, աղքատ գնոջմը, աղբով լեցուն զամբյուղ մուգուդա, գողով մուգուդա։ Եվ այս աղքատ գինը ձեր կերգարե գառնի այդ աղբով լեցուն գողովը, զամբյուղը, գժբդա հարուստին եւ առանց ցայմ մահանելու գեհերանա։ Գերտա մեջի աղբը գտապե, զամբյուղի մեջի աղբը գմակրե, զամբյուղը մեջը հող գլեցնե եւ շատ սիրուն քեղեցիկ ծաղիկներ գցանե ու գվերաթարնա հարուստի դան մոտ։ Հարուստին գուդա, հարուստը զարմացած գտեսնե, որ զամբյուղը գողովը լեցուն է ծաղիկներով, գթառնա ու աղքատին գսե. Ինչպես եղավ, որ ես քեզի աղբով լեցուն զամբյուղ տվի, եւ դուն ինձի ծաղիկներով լեցուն գողով վերաթարցուցիր։ Եվ աղքատ գինը գսե. Յուրաքանչյուր մարդ գուդա այն, ինչով որ ինք հարուստ է։ Սիրելիներ, հագարակ որ այս մեծահարուստը թրամով հարուստ էր, բայց հոգիով աղքատ էր, իսկ հագարակ որ աղքատ գինը թրամով աղքատ էր, ոչինչ ուներ, բայց հոգիով հարուստ էր։ Ասիկա մեր ամենօրյա կյանքն է, սիրելիներ, հաջախ մարդիկ մեզի հետ գվերապերին շատ շար գերբով, անարդար գերբով, զրբարդելով, պամպասելով, մեզի մեր հետ վերապերելով աղբի նման։ Ինչ պետք է լա մեր արձականքը անոր դիմացը։ Եթե սիրելիներ, մենք ալ անոնց վարվելագերբին պես վարվինք, մեզի անոնց ըրածին պես մենք ալ նույնը անենք, մենք ալ անոնց նմանած կլանք, անոնց մագարտակին իջած կլանք։ Իսկ եթե մենք կուզենք Քրիստոսի նմանիլ, հեշտ պամը չէ անիկա, սիրելներ, հաջախ այն մարդիկը, որոնք մեզի գչարչարեն, գնեղացնեն, մենք Քրիստոսով այդ բոլորը գրելով հանդերց, պետք է օրտություն գարտանք իրենց, ոյդև Հիսուս ասավ. Անոնք, որոնք ձեզի չարի կնեն, թուք բարի կրեք, սիրեցեք ձեր թշնամիները, ձեզ ադողներուն օրտություն գարտացեք։ Եվ սիրելիներ, միշտ չար մարդը չար պիտի մնա, եթե չաբաշխարե ու Քրիստոսի չդառնա։ Մատթեոսի ավետարանի 13-րդ գլխու մեջ, 34 եւ 35 համարներու մեջ Դեր Իսուս Քրիստոս հետեւյալը գսե. Օծերու ծնունդներ, իժերու ծնունդներ, ինչպես կրնաք դուք փարիք խոսիլ, երբ ձեր սիրտը չար է, որովհետև փարի մարդը իր սրտի փարի կանցերեն փարիք կանե, իսկ չար մարդը իր սրտի կանցերեն չարիք կանե։ Եվ Իսուս գսե, ինչ որ լեզվին վրա գա, անիգա սրդի արդահայտությունն է։ Սիրելի քույրերի եղբայրներ, մեր սիրտը գնմանի չրհորին, իսկ լեզուն այդ բարանն է, որ մինչև վարգիչն է եւ թույլի նման թուրս կքաշե, ինչ որ սրդին մեջն է։ Եթե մարդուն սրդին մեջը չարություն գա, անոր լեզուն չարություն պիտի խոսի։ Եթե մարդու սրդին մեջ փարություն գա, մարդու լեզուն փարիք պիտի խոսի։ Եկեք սիրելիներ, անոնք, որոնք մեզի աղբ կուտան, չարիք կնեն, մենք նույն ձևով չվերաթարցնենք, այլ երկնային զորություն ունենանք, Սուրբ Հոգի զորություն ունենանք, ժպտանք բարի օգիով, եւ մեզի անոնք, որոնք աղբ տված են, մենք անոնց ծաղիկ տանք, այսինքն բարիք մտածենք, երբեք չարիք չմտածենք, երբեք չծկենք, սիրելիներ, որ մարդոց չարությունը մեր վրա ազդե եւ մենք անոնց նմանինք, անոնց նման չարանանք։ Ընդհակառակը, մենք միշտ Քրիստոսի նմանինք, միշտ բարի կնենք, նույնիսկ երբ մեր բարիքին դիմաց մարդիկ մեր բարիքը գշահակորձեն ու չարի կնեն։ Թող, սիրելիներ, մեր կյանքը Հիսուսի նմանությունը ըլլա, թող մեր կյանքը արդացոլացումը ըլլա Հիսուսի փարության, քաղցության, սիրույն,
Նայեցեք սիրելիներ, այս կայն մարդիկ աղբի նման գվերապերին Աստուծո հետ, չարությամբ, անաստվածությամբ, Աստուծո գամքին ու օրենքներուն խոսքին հագարակ, բայց Աստված ինչ կնե, Աստված կշարունակե փարի կնել, Աստված կշարունակե օրհնություն թափել, Աստված կշարունակե զաղգեցնել երկիրը եւ մարդոց կյանքերը, մինչեւ այն օրը, երբ այլևս դերը իր հավիտենական թադաստանի մի դիենթարգե զանոնք, եւ անոնք այլևս արդարացում պիտի չունենան, իսկ անոնք, որոնք դիրոց գամքին համաձայն ապրած են, հավիտենական կյանքը պիտի ժառանգեն։ Եկեք Հիսուսով զորանանք, Սուրբ Հոգիով զորանանք, լեցվինք սիրելներ սիրով, եւ մեր շրջապատին մեջը փարիք սերմանենք, որբեսի օրը փարիք հնցենք Քրիստոսի թադաստանի ժամանակ։ Աստված ձեզ առատաբես ողորմե, եւ ձեր կյանքը Քրիստոսի նմանությունը դառնա։ Փարի օր ձեր բոլորին։